Դաշատ նուր բարձ է, ես հիմա իմ կարծիքը ունեմ, իհարկե, ճնշելով վեստերը, որ հողերը պետք է միավորվի տեմյան ժամանակ, որ այդ հողերը 80% գյուղացության չպետք է զբաղվի ողորմությամբ, դա նշել է, որ 10-12% պետք է զբաղվի գյուղատնտեսությամբ, դա միան ժամանակ, որտեղ այսօր մարդիկ հողեր ունեն, այն քանի տեսակ արդեն չերտարվել, քանի տեսակ մարդիկ են հողերը, կան մարդիկ, որոնք չեն կարող մշակել. Պարզապես չեն կարող, ես եք կարող ուղղ մշակել, որտեղ դրանում չեն ապրում։ Նրանք ուղղ չեն մշակել, բայց չեն ուղղ աջանություն, մի օր կգա, հող ունեն են, հող ունեն։ Կան մեծահարուստներ, որոնք հող ունեն, գնել են, գտել են մի կող, չեն մշակում, ինչ որ նպատակներ ունեն։ Նրա տարբեր մարդիկ են, այնպես չի, որ հող, մենակ չում արել, չմշակ, չեն կարող անում մշակել։ Կան նաև մարդիկ, որոնք հողը կան էս պահուստային 10-20 հեկտար, որոնք ինչ-որ մարդկանցեր, որոնք առայժմ գյուղատնտեսությամբ չեն զբաղվում, դրա կարիքը չունեն։ Հողա, հող ունեն, առել են էժան, այս հողերը շատ էժան են ստանում, էժան է դնում են, բոլորը գիտեն, որ վարդյան դաշտում հողը միշտ թանկ դառնում է։ Դրա տարբեր շերտարվի և դրանց նկատմամբ տարբեր վերաբերվում պետք է ասել, որ դրանց նկատմամբ այն մարդը, որը չի կարող իրա հողը մշակել, դա այսինքն էպես միանշանակ ասել, որ այդպես շատ ուրեմն ի տարբերությունը ասածների վերաբերյալ շատ անհատական, շատ կոնկրետ վերաբերում, ամեն մի գյուղի նկատմամբ, ամեն մի հողի նկատմամբ, հող կա, իրոք դա մշակելու բան չի, ոչ ջուր կա, ոչ մյուս կա, դա վել են այդ մարդուն ջերահոտիկ չի կարող, հող կա, որ մելիորատիվ աշխատանքներ պետք է կատարվեր ժամանակի դրա վրա, դա վել է որպես սեփական աշնորհում, այդ մարդուն նա չի կարող, և բոլոր հող կա, որ շատ լավն է, նա պարտավոր է մշակի ջուրներ գլխին, ուրեմն գյուղատնտեսության մեջ սենց դեղատոմս տալ, որ պետք է գյուղատնտեսության աշխատողները մեկիկ-մեկիկ գնան գյուղերը, նայեն, ամեն գյուղերը երկտությունները տալ, բայց կան խնդիրներ, որոնք համընդհարվում են, դրանք ասում են արհեստական դժվարություններ են ստեղծում հողերի մեղմանը, դրանք կադաստրի հետ կապված խնդիրները, հատակագծի հետ կապված արհեստական դժվարությունները, որոնք հեշտացնելու դեպքում շատ ավելի հողերը մեղմանը են, դրանք շատ կարևոր խնդիրներ են, այսպես մաս պետք է բաժանել և այդ խնդիրները լուծել, և այդ խնդիրները լուծման համար առաջ հերթին մեր գյուղնախարարության այն ներքևի միջին օղակը պետք է աշխատի, գյուղնախարարը աշխատելով չի, գյուղնախարարը այն օղակը, որը պետության նկատմամբ կարծիք հաստատեց, չի նոր դիկա, մաս պետարանի հաշվածները դրանք, նաև էր տխտիտմածի ուղղջ են, այդ գյուղ